Այս ժողովը գումարելու համար շնորհակալություն, շնորհակալություն ձեր ներդրումի համար եւ շնորհակալություն Հայաստան իշխանությունների հիմնականից ոլորտներում ժողովրդականությունը ընդունելու համար։ Ինչ ենք մենք փաստացի անում, որ այս գործընկերության ծրագրի շրջանակում այն ամենը ինչ մենք կարող ենք հիմնականում կապված է բարեփոխումների ներպետական օրակարգի հետ եւ Եվրոպայի խորհրդի հաստատի գործողությունների ծրագրով, ինչպես եւ հարաբերության Արևելյան գործընկերության 2020 թվականի ծանրացում փաստաթղթի հիման վրա, ցանկությամբ նաև ստորագրվելիք համապարփակ եւ համընդգրկուն գործընկերության համաձայնագրի հիման վրա 2017 թվականն են քննարկում, թե 2017-ը դեռևս չի ավարտվել։ Ինչ են կարելի ասել 2017 թվականին։ Մենք իրականացրել ենք միասին երկրի իշխանությունների Եվրոպայի խորհրդի հետ, Եվրոպական միությունը իրականացրել է 5 կոնկրետ ծրագրեր։ Մի կողմից մենք օժանդակել ենք քրական արտադրության բարեփոխումներին եւ աջան վերաբերմունքի եւ ապաջելության դեմ պայքարին, դիտարկել ենք նաեւ քրեական համակարգի բարեփոխումները, հատկապես առողջապահության բանտերում։ Դիտարկել ենք բարձրագույն ինքնուսուցիչը, հատկապես բարեվարկության համապատասխան բարձրագույն ինքնուսուցիչ հաստատություններում։ Ներկայացնում ենք ընտրական օժանդակությունը ցուցաբերվել։ Օժանդակությունը ցուցաբերել նաեւ տվյալական բարեփոխումների իրականացմանը։ Ավելի կարևոր է այս մեռածից, ավելի կարևոր 2017 թվականին այն, թե ինչի է դա հանգեցրել։ Պետք է հորդորեմ եւ կոչ անեմ եւ խնդրեմ մեր եվրոպական գործընկերներին, որ մեծացնեն ծրագրերը հատկապես բարձրագույն ինքնության ոլորտում։ Հաշվի առնելով, որ այսօր մեր կառավարությունը նոր քրթական բարեփոխումներ իրականացնում երկրում, հատկապես մշակվում է բարձրագույն ինքնության մասին նոր օրենքը, եւ մենք ակնկալում ենք այս բարեփոխումների արդյունքում էապես փոփոխություն եւ բուհերի թափանցիկության եւ հաշվետվողականության բարձրացում։ Այն ծրագիրը, որ իրականացվեց Եվրոպայի խորհրդի եւ Եվրամիության աջակցությամբ բուհական ոլորտում այդ կոռուպցիայի դեմ պայքարի առումով, ցանկանում եմ նշել, որ դա էապես ազդել է մեր բուհական համակարգի բոլոր մասնակիցների բարեվարկության վրա։ Եթե հերուն գնալով ասեմ, այն արժեքները, որ Եվրոպական Հանրությունը դրել էր առաջ եւ Արևելյան գործընկերության անդամ երկրներում իր ծրագրերն է իրականացնում, սրանք մարդկային նոր մտածողության որակներ են։ Ես առավել եւս կարևորում եմ այն արժե համակարգը, որը հիմնվում է մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների եւ ժողովրդավարական արժեքների վրա։ Այս առումով, եթե ոչ քրթական համակարգը, ապա որտեղ են դրանք ամրապնդվում։ Մենք ունենալով 40 դարյա երիտասարդ ժողովրդավարություն եւ անկախ պետականություն, ենթադրում եմ, որ մեր պետական բոլոր համակարգի մարմինները անշեղորեն իրականացրել են մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների կիրառումը Հայաստանում եւ կայուն ժողովրդավարության զարգացման ուղի են դուրս եկել։ Այս առումով պետք է նորից եւս մի անգամ կարևորեմ այս ծրագրի շրջանակներում հատկապես քրթական բաղադրիչի վրա ձեր մասնակցությունն ու ինչու՞ չէ նաև ֆինանսավորումը, որովհետև ես հիշում եմ, որ այդ 6 ծրագրերի մեջ ամենահամեստ գումարը տրամադրվել է բարձրագույն քրթության համապատասխան ոլորտի ծրագրին, պիտի ցես կոչ անեմ, որ ավելացնեք այդ գումարները հիմնովին հիմնարար փոխելու կոռուպցիայի դեմ պայքարի ամբողջ տրամաբանությունը։ Եթե մեր երիտասարդությունը դրա կրողը լինի ամբողջությամբ, ապա շատ արագ մենք դուրս կգանք եվրոպական հարթակ։